Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Ինչպես սովորացնում են մեզ սուրբ հայրերը իրենց խրատներում, ընդհանրապես մի կախվեք այն մարդկանցից, ովքեր շրջադարձ են կատարել ձեր կյանքից։ Բաց թողեք և ասեք շնորհակալություն։ Եթե մարդը հեռանում է, նշանակում է այդպես է պետք։ Ոչ թե նրա համար, որ դու վատն ես, այլ նրա համար, որ դու լավն ես։ Աստված ողորմում է քեզ, պաշտպանում է քեզ այն ցավից, որ այդ մարդը քեզ կարող էր պատճառել։ Հեռացածը քոնը չի, հեռացավ նա։ Աստված հեռացնում է, մաքրում է քո ճանապարհը։ Նրա տեղը կգա ուրիշը, որ քո հետ կլինի սիրով, սրտով և հավատքով։ Դրա համար պետք չի ընկճվել, տխրել, երբ հեռացվում է քո կյանքից ինչ-որ մարդիկ, շրջադարձ են կատարում։ Դու չես դրա պատճառը։ Աստված ինքն է մաքրում քո ճանապարհը, որովհետև այդ մարդիկ չեն կարող գնալ այնտեղ, որտեղ որ դու ես գնում։ Շատ հաճախ մարդիկ, որոնք մեզ թվում են կարևոր, անհրաժեշտ, իրականում դրանք իրենց հանդիսանում են արգելք ու պատնեշ մեր այն նպատակների համար, որոնց հետևից մենք գնում ենք։ Վստահիր Աստծուն, երախտապարտ եղիր նրան ամեն ինչի համար, ինչ որ կատարվում է քո շուրջը։ Պատահական ոչինչ չկա։ Հաճախ կորուստը դա քո ամենամեծ ձեռքբերումն է։ Ամեն ինչի համար փառք տվեք Աստծուն և ասեք շնորհակալություն։ Աստված ձեզ օգնական և պահապան է լինի։ Փառք քեզ, Տեր Աստված, ամեն ինչի համար և շնորհակալություն։